Ղարաբաղի զմրուխտ հավքեր ինձ ծանոթ, յարիս բարև տարեք հենց այս առավոտ։ Գեղեցկուհուն են մեր Լոռվա սարերի, աչքս ճամփին, սիրտս կարոտ իմ յարի։ Գեղեցկուհուն են մեր Լոռվա սարերի, աչքս ճամփին, սիրտս կարոտ իմ յարի։ Արև տարեք, բարև տարեք, սիրտս տարեք իմ յարին, Ղարաբաղի զմրուխտ հավքեր, կյանքս տարեք իմ յարին։ Արև տարեք, բարև տարեք, սիրտս տարեք իմ յարին, Ղարաբաղի զմրուխտ հավքեր, կյանքս տարեք իմ յարին։ Բարև, սիրելի հետևորդներ։ Այս երգը ես շատ եմ սիրում։ Այս երգը հա սկսվել Ռուսաստանում, իմ կարիերաս նորից շարունակվել է։ Ռուսաստանում բեմերից այս երգը անում սկսալ ես նորից ելույթ ունենալը։ Էդ էլ է լրիվ էլի պատահական իմ ստեղ երգ ասելս։ Դի գիդալը իմենի հատկապես բեմերում լի, որովհետև ստեղ հա ես եկալ եմ, մեր տեղափոխանք ստեղ, ստեղ հայաբնական լրիվ լի սուսը ցկել են ստեղ շատ-շատ։ Ու դի լալա, տարբեր սուսոց հարսանիքներին ինձ խնդրալ են, ես էլ մի երկու երգում ասալ, էտա։ Դի թաս ես որ ես ճանաչում, գիտացալ չէ, եւ ես էլ սկի ես դրան ձգտալ էլ չում։ Համար անում վեր, всё, բրծալ ամեն ինչ։ Այդ նույն ձևի պատահաբար էլի ես հայտնվալում ստեղ Ռոստովսկի, Ռոստովի մարզի Չալտերի հայկական համույթում, անի խմբում, կեցանում ես սկսամ երգ ասելը, как раз այդ մոմենտներին էլ իրանք էլ համերգներով շրջեիս մոտակա գյուղերում, հայաբնակ գյուղերում։ Իրանք լավ հաջողություն ունեցալ են վախտը, մենք էլ կան, շատ հարգված խումբ է։ Սկսալ եմ ես տեղ երգ ասելը ու ինձ դա հələ հասցրած չեն լալ այդ հայկական տարազը կարել տան, իրանք տարազներ ան ղաշյանք ելույթ ունենում։ Ու ես ելույթ ունեցալ երգեիս մնալ իմ միջև շորը կարվե իմ սև հասարակ երկան շատ պարզ հասարակ իմ շորավս։ Այն վխտե նախը պերակում լաս դիլավ այլ ամեն ձևի այդ շորավսում ելույթ ունեցալ ու այդ համերգներից մինում ու եկանք մեր այս գյուղում համերգ ունեցալ, շտեղ վեր ես ապրում։ Այդ վխտեն էլ ես կլուբ մլուբ քինիշ չում լա ստեղ ծանոթ չում լա վեշ մինին։ Ու վեր երգալանք, ստեղ մեր կլուբեն դիրեկտորը Վահակ Քոչարյանը, այն վախտվա այնքան ժողովուրդ է մաչին թողալա, ու վեր ես երգալը մի երգում լալ երգելիս։ Անսամբլը живой նվագում ա, վերջը գործիքավորված լրիվ երգը, ու ես երգում ասալ։ Ու այդքան ժողովուրդ է մաչին, Վահագը մտածալա հենց իմ ամուսնուս, որոնք վերսկի ծանոթ չեն լել։ Մտածալ ասում ա, տեսնաս, այն սև դարյա կեցած աղջիկի հուվա շատ դուրս ա եկալ իրան երգերին ձևելի։ Ամուսինս էլ ասա, այդ իմ կնեգ ես ա։ Դի էլ ծանոթացալ ան, դի էլ Վահագը հետագայում մոտիկացալ ա ինձ, առաջարկ ալա, վեր գործ իմ ընդունվալ, աշխատեի սումլալ, համերգներ ենք տվալ, եւ դի իմ կյանքում միշտ հդե դիալալ։ Երևի թա Աստծո կողմից, Աստծո կողմից, բայց ուրիշի ձեռքերով իմ կարիերաս առաջակեցալ։ Միշտ էլ ես այդ հարցում ընդի թեմբել եմ լի, առաջ քինիմ, ինձ տանիմ, ինձ ճինեն չին, ինձ ես քինիմ, պայքարիմ, այդ բենը միշտ էլ իմ մաչումս իրել չի։ Դրա հետ է իմ կյանքում միշտ հայտնվել մարդիկ, որոնք հավանալ են իմ երգելաձևս եւ ինձ դի ինչքան հնարավոր է առաջ են տարալ լի, եւ դի էլ կլուբումը մեր կուլտուրայի տանը ստեղ սկսալ եմ ես աշխատելը, համերգներ ենք տվալ, տարբեր տեղեր ենք քեցալ, հայաբնակ քաղաքներումը, գյուղերում, ամեն տեղ համերգներ ենք տվալ, որոշակի ճինիչութիւն ստացալ։ Այդ նոյն ձեւը էլ վեր ասում էլ իմ կեանքում լաւ մարդիկ են յայտնուալ։ Այդ նոյն ձեւը էլ ես նախ սկսել չէի, օրինակ, ասենք, քին իմ ալբոմ ձայնագրիմ երգերի ստուդիայի։ Նախ ես քիննան չէ։ Ես հարեւաններ ունիմ, էլալեն, այդ военный госпитալը պետնալել։ Ստանիսլավ Պալыչ, իրանք կնագի Սվետան, էլա իրանք հեւերիմ երգել սկացալան, են վեր ասում ա, մին լաւ, ստի, ոնց են ասում լի, միշտի ինտուալ վեր խեչուս քինում ալբոմ զապիս անիս էսեն, ինձ ժամանակ առ ժամանակ դի պետք ա լի։ Ու ես քեցալում սկսալ այդ ալբոմը զրոյից, երաժիշտների օգնությամբ, շնորհակալ եմ իրանց, գրանցալք այդ երգերը, դուզա շատ երկանա քաշել։ Բայց ստացվալ ա լի, ստացվալ ա։ Ու իմ այդ ալբոմ կիրիլիս գլխավոր նպատակը սենալա վեր ծնողներս քանի կան, ղարկի իմ երգերս իրանք լսին, դե իմ համերգների զապիսներն, վիդեո զապիսները պենը ղրկե, ես մրալ իշի իսելալ, մամաս ինչպես միշտ, մինչև մի հինգ էլ կարող անդան, վերջա երգերը սկանա ուրխանա ասլանա, են խեշորս տղը պեցա, են խնդղը ստիա, ստիա, մամաս միշտ դի խիստալը։ Պապաս էլ քինիսալ տելևիզորին էկրանա պչիս։ Ու ախպերս էլ պատմեիսալա վեր, վեր քինիս գրալ, քինիսին բաղեին բուստան են գործերը անեիս, ասում ա, մաշինի դռները պես թողե, ես մրա մուզիկատ երաժշտություն միացնեիս, մամա, պապան ուրախացած երջանիկ գործնեիս ընլել։ Այնպես որ էս էլ էս երգիս պատմությունը, սիրելի հետևորդներ, բոլորիդ լավ օր եմ ցանկանում։